Որպես կանոն ես ճիշտ ասեմ, նվերներ երևի թե շատ հաճելի է լինում ընտանիքի անդամների կողմից նվեր։ Առաջին հերթին ինքս սիրում եմ նվիրել, ճիշտ ասած իմ ամենասիրած զբաղմունքներից մեկը դա է, բայց նաև իմ ընտանիքի անդամների նվերները շատ տարբեր են լինում ամեն տարի, սկսած հագուստից կամ փոքրիկ միրից, որը ինձ շատ օգտակար է լինում, եւ ես գիտեմ, որ կինս այս պահին փնտրտուքի մեջ է, թե ինչ նվիրի ինձ ամանորին։ Ինքս չեմ ուզում խառնվել դրան, որովհետեւ երևի թե ավելի հետաքրքիր կլինի, որ այն ինչ որտեղ անակնկալ լինի ինձ համար։ Իրականում միշտ այդ նվերը կուզեմ ստանալ, ամանորին ավելի շատ կուզեմ ստանալ, դա գիրք է, գիրք իրավունքին վերաբերող իրավագիտական գրականություն, ես հիմա իմ երրորդ մասնագիտությունն եմ ձեռք բերում, քրեական իրավունք, եւ ցանկացած նմանատիպ գրականություն ինձ ոչ միայն հաճելի է, այլև օգտակար իմ ուսումնառության շրջանում, եւ կմաղթեի, որ մարդիկ մշտապես իրենց բյուջեյում տեղ հատկացնեին կրթության համար։ Ինչպես մենք մեր բյուջեն բաժանում ենք առողջապահության համար, չգիտեմ, կենցաղային խնդիրների լուծման, երեխաների կրթության համար, ինչ որ մի գումար անպայման առանձնացնենք, եւ կրթությունը այն գործիքն է, որը կարող է մեզ միշտ զարգացնել, հարստացնել, փոխել եւ հասարակության իրավական գիտակցությունը բարձրացնել։ Նվեր, նյութական նվերների մասով շատ հաճախ այդպես տարբեր են լինում, բայց իմ հիմնական միշտ ամենօրյա, ամեն տարյա այդպես մաղթանքը խաղաղությունն է։ Ես իսկապես շատ այդպես զգայուն եմ խաղաղության եւ պատերազմի ընդհանրապես արհավիրքի, նաեւ անձնական պատմություն ունենք, եւ տատիկս նաեւ սահմանին է ապրում, եւ ինձ համար շատ կարեւոր է խաղաղությունը, սահմանին, ամեն զինվորի կյանքը, եւ ամենամեծ նվերը, որ ուսում եմ ինձ համար անձնապես եւ մեր պետության համար, խաղաղությունն է։